բոլոր ժամանակների համար աստվածաշնչյան խոսք է դեռևս։ Պառակտված արքայությունը չի գոյատևի։ Այսինքն, եթե պառակտված է երկիրը, ինչ սահմաններ ուզում ես դիր, ինչպիսի ամրոցներ ուզում ես կառուցի, նա չի դիմանալու։ Նա փլուզվելու է գնա։ Մեր գլխավոր խարիսխը խաղաղությունն է ներսում եւ հայ ժողովրդի միասնականությունը։ Հայ ժողովուրդը, որը մեր ազգը, որը բնակվում է այստեղ, նա 90 եւ ավելի տոկոսով հայ քրիստոնյաներ են։ 98 տոկոս, 9 տոկոս հայեր են ապրում այստեղ։ Եթե ունենք, ասենք, փոքրամասնություններ, շատ հարգված փոքրամասնություններ, մեր կողմից հույներ, քրդեր եւ այլն, այլ փոքրամասնություններ կներեք, այդ փոքրամասնությունները մոտ 2% են կազմում, լավագույն դեպքում 2.5 կարող է դառնան։ Սա աներևակայելի ծանրության կենտրոն է, եւ եթե այստեղ սկսվեց պառակտում, ապա մեր ոչ սահմաններն են լինելու փակի տակ, ոչ սահմաններն են լինելու պաշտպանված, ոչ ներքին կարգ ու կանոնն է լինելու հաստատված, ոչինչ իր տեղը չի գտնելու։